խնդրում եմ խոհանոցին ուշադրություն դարձեք նոր ենք տուն մտել, քիչ թե շատ հավաքած են։ Այսօր ինչ եմ ուզում անենք, վերջապես անանասի պոչը տնկենք, անանասը տնկենք, բայց մի հատ էլ վերցրել էի, որ մեկ այլ կտրելու տարբերակ ցույց տամ, այս ալիքում էլ, եթե այն մյուս ալիքին խոհարական հետևում եք, տեսակ, այսպես պոկեցի պոչը, որպեսի խնայենք այս մրգի այս մասից, շատ չկտրենք, բանանենք, փչացնենք, բայց հիմա ոչինչ, թող փչանա, հիմա սա կտրեմ մի կողմ, անպայման լվանում եք ու գիտեք, այնպիսի տախտակի վրա դնում, որ չշարժվի դանակն էլ սուր, երկու կողմերը կտրում ենք, այս կտրենք, ու քանի մութը չի ընկել, ուզում եմ դրսում նկարահանենք այս տնկելու պրոցեսը, դու ինչ ես ուզում, այսպես կողքերով կտրատում ենք, դժգող մարդուն, կներեք, ինչ ա եղել, այդ տրորել ես, հիմա էլ մի հասմա չեմ կաղոն վիկսանեմ, հեսաք ես նորը կտամ, մի իրոպ է համպերի, նեղություն չի ուզում իրեն տա, հա, հիմա կողքերը կկտրեք, գիտեք, ես սևը բաները շատ կոշտ է, արկա մի քիչ ցած էր խոսա, սրանք էլ եք վերացնում, միաց իմ արսա կտրատ է, ասը, հաղշությունը ստուգեմ, զարմանալիորեն էլ անգամ էլ վերցրել է, հույս չունեի, որ լավ ընտիր արքայախնձոր կլինի, բայց նենց քաղցրն էր հանդիպել, հավայականից հետո էլ ոչ մի բան անհամեմատելի է, ենքան լավն է լինում, են տեղին ենքան լավն է, մեջ տեղից կտրում ենք, ու հետո այսպես դանակով փորձում եք կոշտ մասը, սա երկար-երկար կտորներ եմ ուզում կտրատենք, այսպես շեղակի եք մի քիչ բռնեցնում, ինքան սահող է, ինչ ես ուզում, հիմա այս նեղ ռոպեին, վարկյանին կգան ու ոտքի տակ կսկսեն ինչ-որ բան անել, փորձում եք այսպես կենտրոնից հեռացնել սա, սա էլ պետք չի, ու այս ձևով կկտրատեք արդեն երկարուկ-երկարուկ, սա իմ կարծիքով այդքան էլ հարմար չափ չէ, բայց ինչ գիտես ինչի համար է պետք, երբ սա տապակում են, տարբեր բաների համար նախատեսված, տարբեր ձևով են կտրատում, ուպս, միատես քաղցր մասը, նորից համտեսում, հա, սա էլ մյուս ձևն է, որ ասենք կաղը գեղեցիկ ինչ-որ հետաքրքիր ձևով ապսեի մեջ էլ փորձեմ սիրուն դնել, հույս չունեմ, չեմ մտածել ինչ-որ հատուկ ձև, բայց այսպես էլ վատ չէ, որդեն այս մասում էլ երևի ուրիշ միրգ կդնեք, պոչն էլ գիտեք, արդեն պոչի հեքիաթը այն ալիքում պատմել են, որ կարող եք մի անգամից պոչը ասենք վերևը դնել, մեջտեղը դնել, պոչի շուրջը հավաքել, հա, բայց հիմա ասիկա կարևոր թե, տնկելու մասին է այսօրվա տեսանյութը, հա, հա, այո, այո, ոքեն ավուր է տես, այո, այո, ոո, բա տենց բաներ այղել չենք իմացել, հիմա, ինչ ենք անում, այս մասը արդեն կհերացնեք, դե հիմա արդեն մի, էլ խոսակցության մեջ մի մտիր, հիմա սա կտրեք կհերացնեք, դե արկա է, մի հիմա խանում, խարգիցի, հաջան, այդիս ենք ավոր, զրուցակի ծապնդումա, այո, Okay. Okay. Դե գնա խաղա, գնա արկայի հետ խաղա. Հեյ արկա. Եու հետ արկա, ինչ պետք ասովորի մնացածից, չի կարելի, ծիծաղում ես. Հետո կխոսենք, ինչ է, ինչ է կանելու Սամիկով, կար հետո կկտրատեմ, այսպես շատ գեղեցիկ է դիզայն անելը, ավջիս դասավորել ապսեի մեջ, ասում են, որ հենց այդպես կտրեք դրեք հողի մեջ, բայց ոչ միշտ է հաջողում, այդպես արմատտա, որտև երևի, եթե հետևում եք մսալիքին, ասեցի, սա այս հաստ տերևները թուլ չեն տալիս արմատը դուրս կա արանքներից, դրա համար
Հնարավոր է այդպես կտրեք, դնեք հողը 1 տարի, 2 տարի, հենց այդպես մնա, տերևը չփչանա, ոչ մի բան չլինի, այդպես կանաչ մնա, բայց արմատ չձգքի։ Հիմա եթե ինչ-որ մեկի մեջ հաջողվել է, ու եթե ինչ-որ մեկը գրեց, ինձ մոտ ստացվել է, հենց այդպես դրել եմ, արմատ է տվել, ուրեմն ձեր բախտը շատ բերել է, ասեմ, որովհետև շատ հազվադեպ է այդպես արմատ կարողանում տալ։ Դրա համար ինչ եք անում, այս տերևներից ահագին հեռացնում եք։ Ձեզ շատ փոքր բան է պետք, կարևորը ու ընտրելիս էլ նայում եք, որ լավ կանաչ գույն ունենա ու ձիք լինեն տերևները։ Եթե թեկուզ մի քանի հատ այս կենտրոնում արդեն չորացած տերևներ եղան, ուրեմն ավելի լավ է չվերցնեք, որովհետև հնարավոր է արդեն կյանք չկա մեջը, կյանքը գնացել է։ Այ հիմա որ հանեմ, ուզում եմ մոտիկից ցույց տալ, որ եթե նայեք արմատների դուրս գալու այդ անցքերն էլ էստեղեր հենց էստեղից են դուրս գալիս։ Ուզում եք ազատեք, որ շնչի կարողանա արմատ տալ։ Սա կարևոր է։ Ու համբերություն է պետք։ Հիմա ասեմ ինչու։ Սա հոկտեմբերի երևի առաջին շաբաթվա վերջում եմ դրել ջուրը։ Ու փոքր, այսքան էի թողել, համարյա սրանից էլ երևի մի քիչ փոքր։ Տեսեք ինչ լավ ջրի մեջ համ աճել է, համ էլ արմատները, նայեք ինչ սիրուն, արդեն պատրաստ է տնկվելու, ու այնքան լավ ձիք է, այսպես որ ձեռք ես տալի, տերևներն էլ լավ ձգվել են։ Սա պատրաստ է, համբերություն է պետք, որ հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, արդեն ասանք հունվար, համարյա 4 ամսում նոր այսքան արմատ է տալիս, բայց դե ինչ եք անում, որ դնում եք ջուրը ինքն իրան ու ջուրը փոխում եք, երկու շաբաթը մեկ, կամ եթե տեսնում եք շատ ջուր է վերցնում, ըստ դրա կողմնորոշվեք, չեք ուզում ցամաքի, բայց ջուրն էլ ոչ թե ջուր եմ ավելացնում, այլ դատարկում եմ, նոր ջուր եմ լցնում, ու ասում են մուկ ամանի մեջ լինի, ավելի լավ, ավելի շուտ արմատ կտա, այդպես են ասում։ Հիմա սա գնալու ենք դուրսը տնկենք, սա կդնեմ սրա մեջ, սա էլ հետս կվերցնեմ ու կգնանք դուրս, բայց մինչև գնալս ուզում եմ սա կտրատել, վերջացնել, քանի սկսել եմ, այս արքայախնձորը անկեղծ ասած, գնում եմ ու ալարում եմ կտրել, մեկ էլ ենք հանքը չորանա, կչորանա, ստիպված կտրում եմ, որ հիմա քանի սկսել եմ, ուզում եմ ասել, քանի կտրել եմ, կտրեմ էլի։ Այդ չասնեմ ու գնանք։ Ցալես ձևով կդնեք, ասենք մեջտեղը կարող եք հատապտուղներ լցնել, այն ինչ-որ ձեռքի տակ ունեք, ու էլի ըստ ճաշակի կամ արանքները ինչ-որ այլ մրգի շերտեր դնեք, ասենք խնձորը երկարությամբ կտրատեք, կիսալուսնաձև, այսպես արանք-արանք սիրուն դնել, հիմա դրա վրա ժամանակ չծախսենք, չվատնենք, գնանք այգորության, բայց բան հիշեցի, քանի թեմայի մեջ ենք, խոլորձներս ուզում էի ցույց տալ, որ երկուսը ծիլ են տվել, եթե այսքան փոքր ծիլեր են, հլը խորուրդ չեմ տա փայտիկը դնել, փայտիկին ամրացնել, հլը թող մի քիչ էլ մեծանան, մի քիչ պնդեն, հետո նոր կդնեմ, ինչ են ասում, հետո նոր փայտիկները կդնեմ, կամրացնեմ, ու մի նրբություն եմ ուզում ասել, հարևանուհուն ես, այն օրը սուրճի են գնացել, ասեց այս մեկը մի քիչ բան ա, տերևները ճմրթվել են, այսպես էին եղել տերևները, հույս չունեմ, որ ծաղիկ կտա, այսպիսին էր, այն որ կտրեցինք վերևներից, այսպես կտրատեցինք, հիշում եք, հաշվեցինք մինչև հինգը, այդ մասից կտրեցինք, հետո աչքս ոնց բռնեց, այս մասերից 3 տեղից ծիլ էր տվել, այս տեսնեք այս միացումը ոնց որ, այս կարը, 3 տեղից ծիլ էր տվել, ու գիտեք ինչ էի ուզում ասել, ինչու համար ուզում ասել, եթե արդեն դնելու եք, ամրացնելու եք, հանկարծ այդ ամրացնող, ինչ-որ որ ամրացնելու եք, այդ մասին չփաթաթեք, որովհետև իրեն մոտ այսպես սեղմել էին, չեմ հիշում իմ մարածներ թե իրեններ, սեղմել էի այդ սեղմիչով, փակել էր սեղմիչը, որտեղից որ կոկոնը դուրս էր գալի, բողբոջը, ուզում եմ ասել ամրացնելուց հանկարծ դրանց վրա չամրացնեք, այդ էի ուզում ասել, հիմա գնացինք, սրանք իրենց տեղերը կդնեմ, մենք էլ կասենք ձմեռ, տաք, տաք, կարնանային եղանակ, ինքան եմ կարոտել դրսում նկարահանելուն,
Սա կլինի այս տարվա առաջին դրսի նկարահանումը։ Ուրեմն ինչ է պետք։ Տարբեր տարբերակներ են ասում անանասը կամ արքայախնձորը տնկելու։ Հիմա ինչ է սիրում մեր արքայախնձորը։ Ինչ է սիրում արքայախնձորը։ Տաք տեղում է, չէ՞, օ տրոպիկական միրգ է, ջերմաստիճանը պետք է տաք լինի։ Դրա համար մեզ էլ է վերաբերում, այստեղ էլ է ցուրտ, գիշերները հատկապես շատ սառն են։ Սառում սարկում ենք։ Ցուրտ տեղերում բնական է ձմռանը, եթե ձմռանն ենք տնկելու, տանն ենք պահելու, ու լույս էլ է սիրում, եթե կարողանաք պատուհանի մոտ դնել, ասենք որ լույս տեսնի, շատ լավ է, երբեմն եթե նույնիսկ արև է ընկնում այդ կողմի վրա, շատ ավելի լավ, ասում են։ Հիմա մեկն էլ ասում է, անպայման ամանի տակ քար լցրեք, եկավ, հա ջան։ Ուր գնում եմ, իսկ մամայի պոչն է։ Այո, այո, այսօր զրուցակիցում է։ Վաո, հա, ասում են քարեր լցրեք ամանի տակը, խոնավություն է պահում քարը։ Արքայախնձորը սիրում է խոնավ լինի, բայց թաց չլինի, այսինքն հողը խոնավ լինի, չոր չլինի, թաց էլ չլինի։ That's it. Հա, քարը, ասենք եթե ինչ-որ ժամանակ մոռանաք ջրել, քարը ձեր փոխարեն հարցերը կլուծի։ Հիմա մի քիչ քար եմ լցնելու ամանի մեջ։ Մի քիչ եմ լցնեմ, որ մենք միշտ մոռանում ջրել։ Ու սովորական հող է պետք։ Լավ կլինի, ասենք։ Հա։ Փոխը լավ հող լինի։ Ոչ մի պարարտանյութ չկա այս հողի մեջ։ Դա է պետք։ Ամանը փոքր ամանով կսկսեք, հետո մեծանալու է։ Կամ ուզում եք մի անգամից մեծի մեջ սկսեք, ես այդպես չէի անի, որովհետև ոտքի տակ եք, հատկապես այս կողմ ենք չէ դնում մեկ-մեկ ամանը, մանավանդ որ Լիլի կար հեռախոսը։ Գնա։ Օֆ։ Հա, ավելի հարմար է սկսեք փոքր ամանի մեջ, ընթացքում որ տեսնում եք արդեն աճում են, նույն ձևով ավելի մեծ ամանի մեջ կտեղավորեք։ Հատկապես եթե ձմռանն եք սկսում, փոքրի մեջ սկսեք, արդեն ինքը շատ տեղ էլ չի վերցնում։ Փոքրի մեջ կսկսեք, ամռանը որ մեծացավ, կտեղափոխեք։ Քարը կլցնեք ու անպայման բնական է, ուզում եք այնպիսի աման լինի, որ անցք ունենա, որպեսզի ավելորդ ջուրը դուրս գա։ Հիմա տեսնեմ, այս հողը երևի քիչ կլինի, որովհետև ամանը փոքր է ավելի։ Երևի մի քիչ էլ հող կբերեմ։ Սա իմ կարծիքով փոքր է, միանգամից մի քիչ ինչին չափի աման եմ ուզում վերցնել։ Հույս ունեմ, որ իմ տնկած արքայախնձորը մի օր ուտելու ենք։ Սա է, այն վերցնեմ։ Այս հողը դուրս չեկավ, հա, այս մեկը շատ թացավ, ես մոտ նենց անձրևներ էին ցեխա դարձել։ Գնա մի հատ լավ հող բերեմ, էլի տան դիմացից։ Կներես օպերատոր ջան, ստեղից բոնդը քավերցնեմ։ Հողն արդեն լավ թաց է, եթե չոր է լինելու, մինչև սա հողը դնելը, մի հատ կջրեք։ Կջրեք, հետո նոր արդեն կենտրոնը կազատեք այսպես ձեռքով, թեթև, սա համարյա այնքան ուժեղ անձրևներ էին, մի կողմից լավ է, մյուս կողմից էլ է լավ։ Վաղուց անձրև չէր եկել, ես հրդեհներից հետո շատ նվեր էր ես Լոս Անջելեսին անձրևը։ Եսպես սիրում կդնեք կենտրոնում ու թեթև կամրացնեք։ Ջրելը, ասեցի դե հողը պետք է խոնավ լինի, այսպես այնպես։ Իսկ սիրուն մեջից դուրս է գալիս։ Արդեն մի քիչ էլ հող ավելացնեմ, ինձ թվում է ջրելուց նստելու է հողը։ Ջրում են վերևից, որ ջուրը լցվի տերևների արանքը։ Արնակ ասում է, I can't live alone։ Ուզում ասի, արնակ ինձ հանգիստ չի թողում։ Սիրում է գոլ ջրով ջրվել, տրոպիկական է, գիտեք, տրոպիկներում, մեր տրոպիկներում միշտ եղանակը տաք է, անձրևն էլ ըստ այդմ տաք է, գոլ է։ Մեջտեղից եք ջրում, այսպես, ցողելով, ասում են կարևորը, ջուրը տերևների արանքը լցվի։ Հիմա շատ չեմ ուզում ջրել, որ հողը շատ թաց է։ Դու ջրես։ Կամ մեր դեպքում նշանակություն չունի, շատ ենք ջրելու, որտեղ ջրողը ուզում է։
Հա, այսպես եք ջրելու ժամանակ առ ժամանակ էլ փչող, ինչ են ասում, ասենք դեզադորի պես որ փչում է, դրանք կան, չէ, դրանցով ասում են թեթև ցող եք տերևների վրա, դե ինչ ես նվնվում, հա, ասենք շապատը մեկ, երկու շապատը մեկ տրոպիկական անձրև փչեք վրան, որ իրեն զգա հայրենիքում, դե ինչ, դժգոհ ես, հլը որ այսքանը ժամանակ առ ժամանակ կանրադառնամ, ավելի շատ ինֆորմացիա որ ունենամ, սրանից ավել բան պետք չէ, ու ասում եմ համբերություն երկու տարի եմ, որ ասում եմ էշ մի սատկի գարուն կգա, արքայախը ձոր կուտենք, այդքան բան կտեսնվենք, ես մարդու կնեղացել ատանեմ, քնելու ժամնակ, քնի հա, ու լավ կանեք ամանի մեջ տնեք,